Pa Marukyan, այսօրվա տոնի հետ կապված ինչ կասեք, ինչ խոսք ունեք եւ նաեւ քան որ մեր հայրենակիցներից եւս հայրենական մեծ պատերազմի շուրջ 600,000 հայ է մասնակցել։ Այն նաեւ մեր մասնակցությունը, մեր ներդրումը նաեւ էս այդ գործում։ Միանշանակ է, որ հայ ազգի, հայ ժողովրդի ներդրումը շատ մեծ է եղել հայրենական պատերազմի հաղթանակի գործում եւ բնականաբար երևի թե մարդ չեմ ճանաչում, որ papa cam paperiți mecă, ha, cam harazatnere, vorbe mecă masnac, ca și rinen, paterazmin, șatere ghelevarvelen, șatere viravorvelen, șatere zovelen, e vai soș ainor ne vor mec harganchi turkenk matuțun, parcheri osnerin, e vnaf inesner cu tva canic sa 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 բնականաբար շատ տխուր ենք նաև այս այդ կապած, հիմա այստեղից գնում ենք Երաբլուր, բայց որևէ կորուստ չպետքա մեզ յետ պահի մեր ազգային նպատակներից, որևէ կորուստ մեզ չպետքա յետ պահի ավելի ուժեղ պետություն կառուցելուց։ Մենք ցույլ ենք տվել բազմաթիվ սխալներ, մեր սխալների պատճառն է, որ այսօր գտնվում ենք այս վիճակում։ Ես ուղղակի չեմ ուզում տոնական օրը այլ ուղերձներ տալ տոնական օրվան, բայց մի բան ակնհայտ է, որ այն ինչպես որ երատոնը նշել ենք այսօր, բնականաբար չենք կարողանում այդ նույն ոգով նշել, բայց սա դաս է, սա մեծ դաս է բոլորիս համար, որ կորցրածը վերականգնենք։ Նաև նույն ապրիլի 24-ի ուղերձն էլ, գիտեք, ուժեղ պետություն կառուցելուն այլ ընտրանք չկա։ Եթե դու ուժեղ պետություն չես կառուցում, դու ապագա պատերազմներում ես պարտվելու, քո ազգը ցեղասպանության զոհ կարող է դառնալ, այսինքն ուժեղ պետության այլ ընտրանք չկա։ Եվ հետաբար ամեն այս մի օրը ինձ համար կարևոր դաս է ուժեղ պետություն կառուցելու ճանապարհին։ Այս իշխանությունների օրոք հնարավոր համարում եք, որ Շուշին կարող ենք հետ բերել, որովհետև նաև խուսափում է իշխանությունը Շուշին օկուպացված համարել։ Գիտեք, ոչ մի բան պետք չի ասել, այլ պետքա գործել։ Երբ որ ես ասում եմ ուժեղ պետություն է պետք կառուցել, դրա մեջ յուրաքանչյուր կարող եք ձեր երազանքը տեսնել։ Ես ինքս իմ երազանքը, այն մյուսը իր երազանքը։ Հիմա ուղղակի այն ժամանակը չի, որ Հայաստանի որևէ իշխանություն, այս իշխանությունը, չեմ, նախկին իշխանությունը, եկող իշխանությունը բանան է, ինչ որ ամբիցիաներ դրսևորի, հոխորտա ընդդեմ մեր ճշնամիների, դրա ժամանակը չի, ուժեղ պետություն կառուցելու ժամանակն է, իրապես անցած ժամանակն է, որովհետև եթե մենք նախորդ հաղթանակներից հետո այդ ուժեղ պետությունը կառուցած լինենք, այսօրվան հասած չենք լինի։ Բայց հիմա էլի սա դաս է, որ պետք է այդ դասը քաղել եւ շարժվել առաջ։ Այսինքն ոչ թե ասել ինչ որ բաներ, այլ անել ինչ որ բաներ։ Հիմա շատ աշեշտ դրումնա, որ այ ինչու՞ չեք ասում, ինչ որ բաներ ասեք, չգիտեմ, հայտարարեք, որ հեսա բանը մասիսը հետ ենք բերում, չգիտեմ ինչ ենք անում։ Ժողովուրդ, մի հատ եկեք այս մեր պետությունը կառուցենք, մի հատ ուժեղ արդյունավետ պետություն ունենանք, հետո մնացած հարցերը բնականաբար կխոսենք։ Իսկ հիմա, քան որ ընդդիմությունը բավականին հայ է, ասես արդեն օրեր շարունակ երթային ակցիաներ է կազմակերպում, փորձում են, ինչպես օրինակ 18 թվականին էր ապակենտրոն պայքար մղել, հա, ներկայիս իշխանության դեմ։ Ուզում եմ նաև ձեր կարծիքը լսել ընդդիմության այս ակցիաների հետ կապված, ինչ կարող եք ասել։ Առիթ ունեցել եմ ասելու, ընդդիմության իրավունքն է, գիտեք, մենք 5 տարով մանդատ ենք ստացել ժողովրդից, որ լինենք պարլամենտում։ Մենք մեր մանդատները դրեցինք, գնացինք արտահերթ ընտրությունների, որ ճգնաժամը հաղթարվի։ Իրենք բոլոր հնարավորություններ ունեին, այսօր ինչ որ ասելու ասում են, ասել են ամբողջ ուժով։ Հայաստանի ԶԼՄ-ների քանի տոկոսն է իրենց պատկանում։ Չեմ, ինչ ուժ ունեն արել են ու ասել են։ Ընտրությունների արդյունքներով ձևավորվել է իշխանություն եւ ընդդիմություն խորհրդարանական։ Մենք դուրս ենք մնացել խորհրդանից, իրանք անցել են։ Հիմա ժողովուրդը մանդատ է տվել իրանց ընդդիմադիր, որ գործանեն։ Պարզա շատերը այդ մանդատը տվել են իշխանությանը հերացնելու նպատակով։ Իրենցից շատերը մասնակցել են, որ ուղղակի իշխանության գան, ոչ թե ընդդիմություն աշխատեն։ Բայց այդպես է ստացվել, դա է ժողովրդի որոշումը։ Հիմա ես ինքս ժողովրդի այդ որոշմանը հաշվի եմ նստել եւ մենք բոլորս։ Եվ որևէ մեկը չի կարող հաշվի չնստել։ Սա է արդյունքը։ Ես չգիտեմ որևէ մեկը պատրաստվում է նորից արտահերթ ընտրություն անել, նոր ա եղել ընտրությունները։ Կա արդյունքներ, կա ձևավորված իշխանություն, կա ձևավորված ինստիտուցիոնալ ընդդիմություն, որը իրենք են պարլամենտական նկատի ունեմ իր բոլոր մեխանիզմներով։ Մնացածը, գիտեք, իրավունք, իրենց իրավունքն է, կարող են ցույցեր անել, կարող են երթեր անել, դա ցանկացած քաղաքական միավորի, ցանկացած ժողովրդի, մեր ցանկացած հատվածի իրավունքն է, բայց քաղաքական իմաստով
Ես ձևակերպված անգամ խնդիրը չեմ տեսնում։ Դա մարդ չեմ էլ ուզում անդրադառնա։ Դա բովանդակություն չունի, պետք է բովանդակություն դնես դրա հետ։ Այսինքն իշխանապողության մենք արդեն գնացել ենք, դեռ 1 տարին չի լրացել այդ իշխանապողությունը։ Անցյալ տարի այս օրերին մենք արդեն պայմանավորվել էինք պարլամենտը ծրելու պրոցեսի մեջ ենք, չէ՞։ Բայց ծրեցինք, բայց գնացինք ընտրության, դեք թող գային իշխանության։ Հիմա ժողովուրդը չի բերել իրանց իշխանության, չի ընտրել, ինչ անենք։ Հիմա ինձ չեն ընտրել, ինչ անենք։ Գնանք ամբողջ օրը ցույց կազմակերպեն, որ ինչա ես չեմ անցել։ Չենք անցել մենք։ 17 մանդատ ենք ունեցել, հիմա ոչ մի մանդատ չունենք։ Բայց ընդունել ենք, մեր ժողովուրդն է որոշել այդպես, վեր ժողովուրդը որոշել է, շարժում ենք առաջ, կլինի հաջորդ փուլը, հաջորդ ընտրությունները, մենք կգանք էլի մեր հայտով, մեր ժողովուրդը կորոշի, որ կլինենք, կլինենք, կորոշի, որ չպետք է լինենք, չենք լինի։ Այսինքն դա անընդհատ ինչ անենք հիմա, ամեն ընտրությանը անհաջողություն ունենալուց հետո ինչ պետք է անենք, ճանապարհները փակենք, ցույցերը ինչ պետք է անենք։ Ասում են 1 տարի անցել է, 1 տարի անցել է եւ այդ 1 տարվա ընթացքում եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները Արցախի կարգավիճակի վերաբերյալ անվստահություն, անհանգստություն են առաջացրել ժողովրդի մոտ եւ հիմա եթե ընտրություններ լինի, պատկերը այլ կլինի։ Լավ, եթե անհանգստություն եւ այլ բաներ, չգիտեմ, ինչ եք ասում, մտահոգություններ են առաջացրել, պետք է հիմա փողոցներում մի 500,000 մարդ լիներ։ Եթե դա տեղի չի ունենում, ընդ որում երկար կազմակերպված process-ի արդյունքում, ուրեմն չի համապատասխան, ուրեմն իրավիճակի սխալ գնահատական կա, այսինքն այդ մարդիկ եղել են իշխանություն, իրավիճակը չեն գնահատել, հիմա անդիմությունների չեն գնահատում իրավիճակը, ինչպիսին է, ժողովրդը ինչ ա ուզում, ինչ չի ուզում, ժողովրդը որ ուզենա իշխանապողություն, դուրս գա փողոց, կփոխի իշխանությանը, տեսնում եք, որ չի լինում դա, որտեվ նոր ա եղել ընտրությունները, մարդիկ նոր են որոշել եւ ուզում են հանգիստ ապրել, նոր որոշել են, տվել են մանդատ մի խմբին իշխանության, այն մյուս խմբին ընդդիմության։ Եվ ասում են, դե գնացեք ձեր գործը արեք։ Հիմա կանեն թե չեն անի, բան դա Պարոն Մարկյան, եթե հարցը տեսեք, օրինակ ձեր հասցեին էլ բավականին շատ մեղադրանքներ, քննադատություններ հնչեցին, որ լինելով այն ժամանակ բավականին այսպես արվատական ընդդիմադիր, հիմա օրինակ, չգիտեմ, պաշտոն եք ստացել Նիկոլ Փաշինյանի կառավարությունից, արդեն պրոիշխանական հայտարարություններ եք այսպես ասած նայվանում, այսինքն նաև այն քննադատությունը, այն խոսքերը, որոնք որ կա, հայտարարությունները, որոնք որ կան ձեր հասցեին, բավականին տարբերվում են այն ժամանակվա ընդդիմադիր գործիչ Էդմոն Մարոկյանի հասցեին միջազգային։ Ուրեմն 2021 թվականի մայիսին, երբ որ ադրբեջանական զորքերը մտան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, մենք այդ օրվանից վերանայել ենք մեր մոտեցումները, որևէ պաշտոն այդ ժամանակ չենք ստացել, չէ՞, եւ մեր ռետորաբանությունը այդ օրն է փոխվել, այդ ժամանակ է փոխվել, բայց որևէ ասված բան, որ ինչ որ քննադատել եմ, ասել եմ, հիմա էլ կարող եմ դա ասել, բայց ես ընդունել եմ մեր ժողովրդի որոշումը, ժողովուրդը որոշել է այդպես, ժողովուրդը որոշել է այդպես, մենք շարժում ենք այդ որոշման համապատասխան։ Այսինքն ես այդտեղ վեճ չունեմ, քննադատում են, ասում են, չգիտեմ ինչ են ասում, բան, օքեյ, այսինքն մենք մի հատ իրավիճակում ենք գտնվում, որ ամեն օր մեր երկիրը անցնում է շատ բարդ process-ների միջով։ Հիմա այդ իրավիճակում ես կոչ եմ չի արել բոլորի ներուժը համախմբելու եւ երկինքն ես վիճակից հանելու, ով լսել ա լսել, ով չի լսել չի լսել, բայց ես ինքս իմ կոչին չհետևամ, այդ ոչ կլինի, ես հետևել եմ իմ կոչին կամ Լուսավոր Հայաստանի ձեավորած ծրագրին, հիմա իրանք թող որոշեն, ես որևէ խնդիր չեմ տեսնում, ես եթե իմ բանում կարողանում եմ օգուտ տալ, կտամ օգուտ հաստատ մեր պետությանը, եթե չեմ կարող, հաստատ չեմ խանգարել ու չեմ է խանգարել երբևէ, որպես ուժել մեր ուժը երբևէ այդ դիրքորոշման մեջ չի եղել։ Հիմա որ ասենք գիշեր եկե պարլամենտը գրավում էին, կարող ենք, չէ՞, այդ ուժերի գլխին կանգնել, շարժվել առաջ, այդ պատերազմի այդ վիրավիճակում փորձել իշխանությունը վերցնել, դա ինչ ցնցումների կարող էր բերել, բայց երի չէ, պետական մոտեցում ենք, չէ՞, դրսևորել, խաղացրել, հանդարտացրել, գնացել բանակցությունների, գնացել գշեյուն բանակցել, գնացել վարչապետի այդ բանակցել, որ այդ ամեն ինչի խաղաղ երկիրը դուրս գա, հիմա ինչ այդ ժամանակ է պաշտոն ունեինք, այդ ժամանակ է, այսինքն կա մոտեցում, որ դու կուպետությունը սիրում ես, կա մոտեցում, որ դու սիրում ես միայն քեզ, ես ծառայում եմ ավելի մեծ բանի, քան ինքս ինձ, հասկանում եք, այսինքն եթե քո նպատակը ինքդ քեզ ու քո շահերին ծառայելնա, գործողությունները տարբերվելու են, եթե նպատակը ավելի մեծ է, քան դու ես այդ ամբողջի մեջ, կամ քո կուսակցությունն է, որին դու ներկայացնում ես, ուրիշ որոշումներ ես ընդունելու, դրա համար քննադատում են, ես են ասում, նորմալ է, ժողովրդավարություն է, բայց ինչ ասես, պետք է ասեմ, նորմալ է, ի՞նչ է, կապրենք կտեսնենք, հաջորդ ընտրություններ ենք, կտեսնենք, որը որտեղ ենք, ով որտեղ է, մասնակցեք, բայց ի՞նչ պետք է, բայց ի՞նչ պետք է, Պարոն Մարկյան, դուք մենք նկատեցինք, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետ
պետության պատվիրակությունը որ վերջի անգամ եկել էր նախագահի կառավարության նաև դուք էիք ներկա այդ հանդիպմանը հիմա Հայաստանի իշխանությունները խոսում են ասում են Ադրբեջանի ներկայացրած 5 կետերին մենք հանդես ենք պատասխան ներկայացրել ենք 6 կետեր բայց ընդդիմությունը նաև ընդդիմությունը քննադատում է իշխանություններին ասում են այդ 6 կետերը հստակ չեն ներկայացվում դուք տեղյակ եք ինչ 6 կետերի մասին է խոսքը Որքանով որ ես գիտեմ ընդդիմության ներկայացնելիս մարդ է գնացել արկոս նախարարություն ամբողջությամբ ծանոթացել նյութին հետեաբար որ ասում են մենք տեղյակ չենք տեղյակ են իրենք Իրենք ունեն բոլոր լծակները, բոլոր գաղտնի փաստաթղթերը կարդալու, եւ վստահաբար կամ կարդում են, կամ եթե չեն կարդում, չեն կարող չկարդալով մեղադրել։ Ինչ հրաբերում է մնացած մասով, բացված է, այդ տեքստը ասված է, ես կարող եմ կրկնել առայն որ Ադրբեջանի, չես 6 կետերը չեմ կարող ներկայացնել, որովհետեւ դրանք ներկայացված են այնքանով, որքանով ներկայացված են։ Ես կարող եմ ասել հետեւյալ, որ Հայաստանի Հանրապետությունը ի պատասխան Ադրբեջանի ներկայացրած 5 կետերի մեր մտածումները, որի մեջ Արցախի հիմնախնդրի կարգավորման հետ կապված դրույթներն են, այսինքն այդ 5 կետերը, որ ներկայացնում է Ադրբեջանը, դրանով չի կարող խաղաղություն լինել եւ ավարտվել այս ամեն ինչը։ Այսինքն մեր խնդրի մենյուն ավելի մեծ է, քան այն 5 կետերը, եւ հետեւաբար խնդրի մնացած հատվածը ներկայացրել է Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ թե այդ կետերը տեղ կգտնեն ամբողջությամբ ապագա սպասվող բանակցելի կարարկա խաղաղության համաձայնագրում, թե ոչ, դա բանակցելու բանակցային process է։ Այսինքն իրենք ասում են մենք ունենք ABGD, հա, մենք ասում ենք մենք ունենք Այբուբենի մնացած տարերը։ Դեկեք իրար մի հատ դնենք, տեսնենք համաձայնենք թե համաձայն չեք։ Պրոցեսը սա է, այս պահին այսքանը կարող եմ ասել, երբ որ կլինի ինչ որ նախագիծ, երբ որ կլինի ինչ որ թուղթ, նույնը ասեցիք Արցախի իշխանությունների հետ եք հանդիպել, այո, Արցախի իշխանությունները ամբողջությամբ բանակցային process-ին տեղեկացված են, ամբողջությամբ Ավելին ասեմ, Արցախի իշխանությունները իրենց մոտ, իրենց ընդդիմադիրներին ամբողջությամբ բանակցային process-ին տեղեկացնում են։ Ինչ են աղետալի համարում Հայաստանի դիրքորոշումը ցես։ Քաղաքական բան ասում են, բայց ինչ պետք, բայց պետք է մի բան ասեն։ Հիմա եթե ուզում ես Ղարաբաղի, նայեք, եթե հիմա ուզում ես Ղարաբաղի թեմայով իշխանությունը վերցնել, ինչ պետք է ասես։ Ոնց է եղել Հայաստանում 30 տարի, որ հողերը ծախում են, Հայաստանը ծախում են, հանձնում են, մենք կործանվում ենք, բան գալիս են իշխանությունը վերցնում են ու Խաչատրյան Գագոն առնում է 63 միլիոն դոլարով տուն։ Հիմա զորով խոսացնում եք, ասենք, այդ սոուսների տակա չէ թալանվել։ Ասենք մենք բան ազգը, հայրենիքը, չգիտեմ, մահ, չգիտեմ ում, բան թուրքերը, չգիտեմ, այդ ճորոմաբանության տակ եղել է պարզ կազմակերպված, համակարգված գողություն։ Հիմա նորից գնանք քննարկենք այդ գողությունը, ուզում ենք նորմալ երկիր ստանալ։ Հայաստանում իշխանապողություն լիներ, կարծում եք դրա համար այդ հայտարարությունը։ Բայց չի համար։ Բայց չեմ։ Պարոն Մարուկյան, ապրիլին, երբ որ Ժան Միշելի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները վարչապետն ու նախագահը հանդիպեցին, ասես որ մինչև ապրիլի վերջ այդ հանձնաժողովը պետք է ձևավորվի, այնուհետև երկու հեռախոսային խոսակցություն եղավ արտգործնախարարների միջև, ասվեց որ կառուցվածքը եւ կազմը չնաս չթվարկվեց, ովքեր կարծես թե պատրաստ է։ Դուք տեղյակ եք առաջին հանդիպում այդ հանձնաժողովի երբ է լինելու, որտեղ է լինելու, ինչ սկզբունքներով է գործել։ Քանի որ դուք արդեն լսել եք անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը, որ դեռևս քննարկումը գնում է ընթացքի մեջ է եւ վերջնականացված չի, հենց կլինի վերջնական մեր կազմը, բնականաբար դա կհրապարակվի։ Երբ որ կհրապարակվի, ուրեմն կունենանք հանձնաժողովը, այլևս ամբողջական, հետո կխոսենք առաջին հանդիպումից։ Դեռևս մենք չունենք, չենք հասել այդ փուլին։ Այսինքն դեռևս քննարկումները ընթացքի մեջ են եւ մենք չունենք վերջնական հանձնաժողովի ձևավորում։ Բայց ասվում էր մինչեւ ապրիլի վերջ խոսում էր դրա մասին, թե Շարլ Միշելի այդ հանդիպումից հետո, թե նաեւ Պուտինի այդ հանդիպումից հետո վարչապետը խոսել էր դրա մասին, հայտարարել էին, որ պետք է մինչեւ ապրիլի վերջ այդ հանձնաժողովը ձևավորվի։ Հասկացա, դրա համար եմ ասում, ապրիլի վերջը անցել է եւ անվտանգության խորհրդի քարտուղար հայտարարեց, որ դեռ քննարկումները շարունակվում են։ Այսինքն համաձայնություն ամբողջական կազմի կամ այլ հարցերի վերաբերյալ դեռևս չունենք։ Եթե ունենանք կլիներ հանձնաժողովը։ Իմ բացատրությունը սա է, այսինքն եղած վիճակին։